Վահագն Ալեքսանյան։ Շնորհակալություն, իմը հարց չի, կամ հարց ա, բայց ռետորական, էլի, ձեզ չկապ, ձեր հետ կապ չունեցող, պարոն Մեսրոպյան։ Սուր ա ընդդիմությունը։ Ես կպատասխանեմ։ Չէ, ավարտեմ, ամբողջացնեմ հարցը, պարոն Ռուբինյան։ Ուր ա ընդդիմությունը։ Պարոնայք, հա, հենց պարոնայք ընդդիմադիրներ, հեսա ելույթների փուլն ա ու ձեզ բան կա ասելու, եկեք դահլիճ, հետո չասեք մենք դահլիճում չէինք, եթե իհարկե արդեն չեք հասցրել անենց փախնեք, որ իզնութոզներդ ուղղակի չերևա, հասկանում եմ ձեր քաղաքական ու ոչ միայն քաղաքական տղամարդկային կարիերայի էպոպեան որպես այդպիսին կանանց հետևից քֆուր տալ թռնելն ա, բայց տենց գոնե մի քիչ տղամարդկություն ձեռք բերեք, եկեք էս դալիճ, հեսա ելույթներ ա ու ձեզ բան կա ասելու։ Եթե տենց հայհոյող ու բան տղամարդ եք, այդ կանանց թիկունքից վերջապես դուրս եկեք, եկեք էս դալիճ, լսեք։ Ուղղակի լսեք, ձեզ բան կա ասելու ելույթների ժամանակ։ Պատասխան ունեք, պարոն Մեսրոպյան։ Արձագանք։ Չունեք արձագանք։ Իրավունք չունեմ նման հարցերին արձագանք։